Այսօր հունիսի 3-ին գիշերը ժամը 3:30-ի սահմաններում ախալքալակը նախկին զինվորական ավանին միացնող կամրջից 55-ամյա կինը ցած է նետվել։ Ոստիկանության կանչով դեպքի վայրը ժամանել շտաբօգնության աշխատակազմ և կնոջն անգիտակից հասցրել են ախալքալակի ռեֆերալ հիվանդանոց։ Մանրամասնում է հիվանդանոցի մենեջեր Ալեքսան Թորոյանը։ Հիվանդին տեղափոխվել դեպքի վայրից հիվանդանոց շտաբօգնության մեքենայով իհարկե ոստիկանների ներգրավությամբ, ըստ երևույթին ոստիկանները տեղում են եղել, այնտեղ դժվար են հանել դեպքի վայրից, որտեղ այդ կամուրջից ներքև է ընկել հատվածը, մեքենա դժվար է մոտենում, էլի ծանր վիճակի, անգիտակից վիճակի, առանց ճնշման, պրինցիպի առանց պուլս, մոտավորապես ժամը 3:40-3:50 թե ինչքան ժամանակի անց է դեպքից հետո երբ են բերել, այդ ինֆորմացիան չեմ տիրապետում։ Ծանր վիճակի ստեղ ավելի ամեն ինչ, այսինքն մոբիլիզացվել են երակները, սիստեմները, ստացել են որոշակի ճնշում 20-30-40-60-ի վրա, գիտակցություն չկա, անցկացրել ենք արհեստական շնչառական ապարատի տակ, կատարել ենք բոլոր հետազոտությունները, ուրեմն ախտորոշել ենք կողերի կոտրվածք, 4-6 կողերի կոտրվածք, աջ թոքի վնասվածք, ողնաշարի կրծքային հատվածի կոտրվածք, 4-6 ողերի ու տրավմատիկ շոկ տերմինալ վիճակ։ Կատարվել է համապատասխան բուժումներ, կանչվել է ռեֆերալնի ծառայություն, որպեսզի տեղափոխենք մասնագիտացված հիվանդություն, եկել են վիճակի ծանրությունից հիվանդին չեն տեղափոխել, ուղղակի 10 րոպեի ընթացքում ռեանիմոբիլը տեղում ինքը մահացել է։ Ներքին գործերի նախարարությունում հարուցված է քրեական գործ, սակայն թե որ հոդվածով առաջում սպասում ենք պատասխանի։ ATV 12 հեռուստաընկերությունը պատասխանը ստանալուց հետո անմիջապես կներկայացնի հեռուստադիտողին։